Բարև բոլորին, ձեզ հետ Հակ Դոմինատորն է և այսօր նկարենք մեր FC Mobile-ի վիդեոն, որտեղ բացելու ենք պակեր։ Դե ինչ, գնացինք։ Առաջին պակը կբացենք էս երևի 103-ից 109 պակը։ Ու բացում ենք, տեսնենք ինչ կընկնի ու տեսնենք Արգենտինա, Ցապ, Ռոմա ու Դուբալա։ Ինքը մեզի պետք չի 104-նոց over-ը։ Գնում ենք արդեն հաջորդը բացենք 101-ից 109, դե տեսնենք walkout չկա, դե կա տեսնենք։ Չկար, ափսոս, 101-նոց խաղացող։ Դե ինչ, դե 101 over խաղացող ընկա, մի հատ էլ ենք բացում պակը, տեսնենք ստից walkout կլինի ու բացում ենք։ Ահա, walkout-ը կա, Բելգիա, Ցապ, այս թիմը չգիտեմ ով է, Վանակին, ինքը մեզի պետք չի։ Այս ցածր over-ն է, մեզի պետք չեն։ Ստե մենք պակերը բացեցինք, իսկ հիմա գնանք ամեն անենք։ Այս ժետոնը Իսկ հիմա ստե փողերով են գալի բացում պակը 100-ից 109, բացում ենք ու walkout չկար, ափսոս։ Ստե մի հատ ժետոններ նորից, ամեն անգամ բացում եմ ժետոն ա տալի։ Ու ասում եմ ժետոնները հավաքում եմ Դիասի համար։ Ու ստե գալիս բացում ենք 101-ից 109 պակը։ Տեսենք walkout կլինի։ Ու ստե walkout չկար, ափսոս, հազար ափսոս։ Ու ստե խաղում ենք էս խաղը, որտեղ որ մեզ էս պակը տա։ Իսկ հիմա գնում ենք խաղանք խաղը։ Ու ստե ֆինալ 3-2 կրում ենք Manchester United-ին ու բացում ենք պակը։ Բացում ենք և տեսնենք ինչ կտա։ Շվեդիա, Ֆրանկֆուրտ, ու ստե 104-նոց խաղացող, էլի լավ ա, բայց պետք չի, ու ստե երկու հատ նույն վրատարից 103-նոց ու երեք հատ Մաշկերանո։ Ստե գալի ամեն ենք անում ու նորից պակ ենք բացում էս խաղացում։ Տեսնենք ինչ կտա ու բացում ենք Անգլիա, ՊԶ, Rangers ու նորից 104-նոց խաղացող։ Ու հիմա խաղում ենք էս խաղը, որտեղ նորից կտա մեզ պակը։ Սա 9-8 կրում ենք, Բետիսին ու բացում ենք պակը, տեսնենք։ Էս դրոշը չգիտեմ, նապ, էս էլ չգիտեմ ու մի քիչ 107-նոց խաղացող, դե նորմալ ա։ Ու նորից երեք հատ Մաշկերանո ենք ստե տալի մեզի։ Ու ստե էսի ամեն ենք անում։ Էս խաղացողներին որ գնանք, հետո ստեից են պակերից բացենք։ Ու արդեն ստեղ բացում ենք 2500-նոցը ու տեսնենք սենց ինչ կընկնի մեզի։ Ստե մեզ ընկնում է ամենաուժեղ 98-նոցներ, բայց պետք չի էսի մեզի, բայց ուժ տարբեր չունենք, էս պետք ա վերցնենք։ Մի հատ էլ ենք բացում ու տեսնենք ով կա, ու ստե մեզ ընկնում է 99 խաղացող։ Ու ստե արդեն վերցնում ենք էս խաղացողներին։ Ու գնում ենք նորից բացենք էս պակը։ Բացում ենք ու էլի walkout չկար ու 100-նոց խաղացող։ Ու մի հատ էլ ենք բացում ու տեսնենք ստե, ստե 101-նոց խաղացող, նույն խաղացողը պետք չի։ Ստե նորից սրանք ամեն ենք անում, որ ժետոն ստանանք։ Ու գնում ենք նորից ստեից բացենք էս պակը 103-ից 109, տեսնենք ստեից նորմալ բան կտա վերջապես։ Դե բացում ենք, տեսնենք, ինչ կտա, նորմալ խաղացող կտա, ուժեղ։ Այ, տեսնենք, տեսնենք, և Բելգիա, Ցապ, Աշքիս էլ ես նույն խաղացողն ա 104-նոց։ 102-ն էտաժը, Վանակին նայսի։ Նույն խաղացողը արդեն երկրորդ անգամ ունենք, բայց մեզ եսի պետք չի вообще էլի։ Ու գալիս թե մի հատ էլ ենք էս պակը բացում, դրանք ստե գոնե walkout կլինի, բացում ենք ու տեսնենք, էլի չկար։ Նորից էս նույն խաղացողին է տալի։ Բայց դե մի հատ էլ ենք բացում, տեսնենք գոնե էս անգամ walkout կլինի, մի քիչ ուժեղ բան տա։ Բացում ենք, давай, ու նորից walkout չկա ու հավանած խաղացող։ Իսկ հիմա բացում ենք մենք Դիասին, քանի որ ես արդեն ժետոնները համարյա մեկ ամիս հավաքել եմ այս Դիասին վերցնելու համար, օրինակ ինչ ուժեղ է ու լավն է ու շատ լավ է խաղում, ես տեսել եմ որ ու վերցնում ենք Դիասը, արդեն գալիս է մեր սաստավ ու հլը բացում ենք Կոլումբիա, ԼՎ, Լիվերպուլ ու վերջապես Դիաս, վերջապես հանեցի։ Ու վերջապես Դիաս արդեն մեր սաստավ եկավ։ Ուստի իրան բերում ենք ու Մաշկերանոյով հանենք իր ռեյտինգը մինչև 112։ Հետո էլ չենք ապացանենք, երբ որ այդ Մաշկերոնը շատ հավաքեմ, կարանք անենք։ Ստե մի հատ տրենիրովկայով հեսա իրան մի հատ կուժեղացնենք, որ ավելի լավ խաղա։ Հեսա մեր Բարնեսին է դնում ենք զամը, իսկ հիմա իրան տրենիրովկայով մի քիչ ուժեղացնենք մեր Դիասին, որ ավելի ուժեղ խաղա, էլի։ Ուժեղացնում եմ մինչև ուռովեն 14 ու արդեն ինքը ուժեղ կխաղա։ Դե ինչ ժողովուրդ ջան, մեր այսօրվա վիդեոն այսքանն էր, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, խնդրում եմ դնել լայքը, բաժանորդագրվել ալիքին։ Stay tuned։